90-ական ներին աշխարհ արչակ մեցո սոպրանոն ներկայացավ նաև դրամատիկ սոպրանոյի համար գրված դերերքերով։ Այսպես 1993-ից 1999 թվականներին Բայրոյթի հանդիսատեսին Վագների Տրիստան և Իզոլդ օպերայի մադրության մեջ կայացավ Իզոլդի իր փայլուն մեկնաբանությամբ։ Մայերին այս վետ կարելի էր լսել նաև Բեթովենյան Ֆիդելիոյի գլխավոր հերոսուհու Լեոնորայի դերում, իսկ 1998-ին բավարական օպերայում ռեժիսորական նոր լուծումներով ներկայացված Լոհենգրինի բեմադրության մեջ նա Օրտրուդի կերպարանքն առավ։ Օպերային ներկայացումներում և համերգային բեմերում Մայերի ելույթները հաճախ ղեկավարում է դաշնակահար և դիրիժոր Դանիել Բարենբոյմը։ Վերջինիս հետ նրա ձայնագրած Թանհոյզերը 2003-ին օպերայի լավագույն ձայնագրություն անվանակարգում արժանացել է ամերիկյան Գրեմի մրցանակին։ Երիտասարդի երգիչը կարող է տպավորել ձայնով և տաղանդով, բայց ժամանակի ընթացքում որոշիչ է դառնում այն հանգամանքը, թե որքանով է նա պատրաստ աշխատել և ըղկել իր տաղանդը, նկատել է Բարենբոյմն ու եզրակացրել Վալթրաուդին։ Բնորոշ է այն ամենն, ինչ նշեցի ու մինչև իսկ ավելին, նա երբեք երաժշտությունը թատրոնից չի առանձնացնում, ճիշտ հակառակը, նպաստում է դրանց միասնությանը։ Մայերն արդեն կենթանի լեգենդների շարքն է անցել, Վագների բարդագույն դերերքերին նվիրած տարիները նրանից խլել այն, ինչի համար ամենաբարձր գնահատականների է արժանացել։ Մեծ երգչուհին ելույթներով շարունակում է հանդես գալ նաև մեր օրերում։ Երբեմն վախենում եմ, թե այս կամ այն գործն ուժերիցս վեր է, բայց նրանցից չեմ, ովքեր հանձնվում են, կանգ չեմ առնի, մինչև թնդրածես չգտնեմ, հատացնում է Վալթրաուդ Մայերը։